Բայց պանելային քննարկումը այսօրվա մենք անվանել ենք տիտանների ճակատամարտ։ Արդյոք օնլայն առցանց խանութները կսպանեն օֆլայն անցանց խանութներին։ Ճիշտ ասեք, ով է գնացել Երևանի, կներեք էլ ես, նեղ անձնական հարցերի համար, մանավանդ երևի կանանց ավելի շատ տամ, ով է գնացել Երևանի Զարախանութ, օրինակ, փորձել ինչ-որ հագուստ, և հետո բարի դեմքով պատվիրել, ասենք, Հունաստանի Զարայից։ Ինձ թվում է էլ պանելային քննարկման կարիք չկա, վերջ, պատրաստ է ամենին։ Ո՞ց, մոլոդեց ձեզ։ Հետո կասեն, այ հայկինն է պահում իր ընտանիքը, այդ ճաչերը հայ կանայք են լցնում իրենց այդ սեյվինգներով։ Մեր հաջորդ թեման հենց դա է, այսպես է լինում, երբ ֆիզիկական խանութները սկսում են մրցել կամ գուցե պարտվել օնլայն խանութներին և հենց այս տիտաններից էլ խոսելու ենք այսօր, բայց պանելային քննարկումը վարելու համար իր պրոֆեսիոնալ հիանալի ներկայությամբ այստեղ ենք հրավիրում քննարկման մոդերատոր, Galaxy ընկերությունների խմբի ռազմավարության և ինովացիաների տնօրեն Էդգար Կարապետյան։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորիդ այստեղ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել կազմակերպիչներին նմանատիպ հնարավորություն ընձեռելու համար հետաքրքիր թեմաներ քննարկել։ Հուսով եմ այս քննարկումը բոլորիս հետաքրքրի, շատ ակտուալ թեմա ենք քննարկելու իր հետ։ Կուզենայի հրավիրել իմ պանելային քննարկման մասնակիցներին, խնդրեմ ողջունել նրանց, ամեն անազգանունը կարդալուց հետո էլ կարող է, հիմա էլ կարող եք որոշ ողջունել։ Խնդրեմ, Աշոտ Հաղթերցյան, Օզոն ընկերության կոմերցիոն տնօրեն։ Նարինե Սիմոնյան, Սենոմի Retail Group բրենդի տնօրեն։ Նորայր Հովհաննիսյան, Time ընկերության կոմերցիոն տնօրեն։ Վահե Ղազարյան, Globin ընկերության համահիմնադիր։ Եվ վերջապես Նալբեր Պողոսյան, Էլեգանտ Armenia Group-ի համահիմնադիր և retail manager։ Խոսելու ենք, ինչպես նշեց Գազանի շատ հետաքրքիր թեմայի մասին, հարցերը վերջում կամփոփենք, հարցերով կամփոփենք նաև մեր պանելային քննարկումը, ակտիվ եղեք, քվեարկեք կամ ձեր հարցը տվեք, կփորձենք լավագույն հարցերը տալ մեր հյուրերին։ Եվ այսպես մի փոքր խոսենք այն ոլորտի մասին, որը որ բոլորիս է հետաքրքրում, վերջին զարգացումները օնլայն շոփինգի Հայաստանում, բոլորս ինձ թվում է այստեղ այս կամ այն ժամ ունեցել ենք օնլայն շոփինգի գործ, այնպես որ կփորձեի նաև մեր պանելային քննարկման մասնակիցներին մի փոքր ներկայացնել իրենց ոլորտի կամ իրենց բիզնեսի, այսպես ասած, սպառողի հիմնական բնութագրիչները, սպառողական վարքագծի հիմնական բնութագրիչները եւ ինչն է հիմնականում դրդում ձեր սպառողին հենց գնում կատարել ձեզ մոտից։ Խնդրեմ, կարող եք այսպես սկսել անմիջապես։ Խնդրեմ Աշոտ։ Բարև ձեզ բոլորին։ Շատ շնորհակալություն հրավերքի համար։ Ձեր հարցի պատասխանը առաջինը իհարկե օգնեց մեզ շատ ժամանակի կովիդը, բոլորս տներում փակված, ամենից ստիպված փորձեցինք եւ ստիպված սովորեցինք ինչ է, ոնց աշխատում։ Աշխարհում արդեն բավականին զարգացած օնլայն եկոմը, օնլայն շոփինգը, մենք Հայաստանում դեռ այդ ճանապարհը մի քիչ առաջ սկսվել է, բայց դեռ շատ ունենք այդ ճանապարհը գնալու համար։ Առաջինը հիմնական գույներից, որ հաճախորդների համար կարևոր է, իհարկե գինն է, ապրանքների տեսականիներն է, ինչքան օրինակ մեր Օզոնում հասանել է 200 միլիոնից ավել տարբեր ապրանքներ, 300,000 վաճառողներից, դրա համար համարյա ամեն մի գնով իր այն ինչ որ իմանալի անպայման կգտնի։ Այսինքն առաջին կետը բազմազանությունն է։ Անպայման, հա, բազմազանությունը, որտեղ սովորական խանութում դու որ կարողանաս 300,000 ապրանք տեսնես, երևի Եվ նշեցիք գինը նայում, այո։ Հա, եւ իհարկե
գինը, որովհետև լեգիտիմ էկոնոմիկան տարբերվում է on-line shopping-ի, ճիշտ է։ Դրա մասին մի քիչ մանրամասն խոսենք։ Հա, ճիշտ է, դեռ կա լոգիստիկա, բարդ լոգիստիկա, որտեղ շատ հերթից կարող գա բրանքը, բայց էկոնոմիկան շատ տարբերվում է։ Եվ իհարկե հարմարավետություն, թե արագությունը, ինչքան արագումը կատարվում, թե ինչքան արագ հաճախորդ ստանում արձագանք իր ինչ-որ խնդիրի, եւ իհարկե այդ բոլոր process-ի որակը, նկարագրությունը, նկարները, ապրանքների սպասարկման կետերի, ոնց են իրանց ընդդեմ դիմավորում աշխատողները։ Շնորհակալություն, այսինքն հիմնական 3 կետ ընդգծենք այստեղ, հա, բազմազանություն, գին եւ հարմարավետություն։ Հա, երևի տես։ Շատ լավ, շնորհակալություն։ Նարինե, խնդրեմ յուրահատուկ Սենոմի Retail Group-ի մասին մի քիչ ասեք, միգուցե մարդիկ կան, որ չգիտեն, թե ինչով է զբաղվում Սենոմի Group-ը, մի փոքր ասեք եւ ելի ձեր սպառողի վարկագծի մասին։ Շատ շնորհակալ եմ հարցի համար ու շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ գտնվում ու ձեզ բոլորիդ տեսնում եմ։ Մերսի, որ եկել եք։ Սենոմի Retail-ը Հայաստանում երկարացնում է մի շարք, կարծում եմ բոլորիս հայտնի բրենդեր, այդ թվում Zara, Massimo Dutti, Stradivarius, Bershka եւ այլն, թիվը իրականում բավական մեծ է բրենդերի ու մենք franchise ֆորմատով ներկայացնում ենք տարբեր բրենդեր Հայաստանում։ Սպառողի վարկագծի մասին խոսելիս նախ պետք է առանձնացնենք մի շատ կարևոր ֆակտոր, որը կարծում եմ արդեն պարզ է նրանից, որ ներկայացնում ենք բազմաթիվ բրենդեր, որտեղ որ գինը բրենդից բրենդ շատ տարբեր է, մենք ունենք Bershka, որը ներկայացնում է շատ ավելի մատչելի տեսականի, ավելի թինեյջերների կամ, իրականում եկեք հագուստը չսեգմենտավորենք, որտեղ ինձ համար բացարձակ նշանակություն չունի, թե որ տարիքի մարդը կհաճախի, այս պահին բավական սահմանները շատ լղոզված են, յուրաքանչյուր տարիքի մարդկանց մենք շատ ուրախ ենք տեսնել, բայց այդպես է ընդունված ասել, որ Bershka հաճախում է ենթադրենք մի քիչ ավելի ցածր paycheck-ով մարդ եւ Massimo Dutti հաճախում է շատ ավելի այս պլյուս-մինուս ավելի ապահովված մարդ։ Չնայած բացարձակ էլի եմ ասում, այդ սահմանները իմ համար լղոզված են։ Ինչ ենք մենք փորձում անել։ Բնականաբար այն ամեն ինչի հետ մեկտեղ, որը կարծում եմ բոլորիս դեպի օֆլայն շոփինգի այսքան երկար տարիներ պահել է, Այդ այնա, որ մենք բոլորս լինելով հայ ու ընդհանրապես սովոր լինելով ժամանցի ինչ-որ տարբերակ դիտարկել շոփինգը, շատ մեծ սիրով հաճախում ենք մոլեր, գնում ենք խանութներ, որպեսզի այդ ապրանքը տեսնենք, փորձենք, վայելենք այդ խանութների բույրը, հիմա կարծում եմ շատերը նաև տեղյակ եք, որ ամեն խանութ ունի իր բույրը, ամեն խանութ ունի իր ինչ-որ հետաքրքիր շատ ինտերիերը, սպասարկումը ու մի շարք այլ ֆակտորներ, որոնք որ մեզ տանում են դեպի տվյալ խանութ ինչ-որ գնումներ կատարելու։ Ու նաև եկեք չմոռանանք, որ մեր բիզնեսները նույնպես, այսինքն բրենդերից ոմանք արդեն նույնպես ունեն on-line shopping-ի հնարավորություն ու մենք փորձում ենք նաև այդ ձևաչափով պահենք, եթե նկատել եք տարբեր այցերի ընթացքում մեր խանութ սրահներ, ամեն ինչ նաև գնում է դեպի տեխնոլոգիական զարգացումը ու այսօր ժամանակակից brick and mortar-ը, այսինքն ժամանակակից retail experience-ը offline ֆորմատով ինքը այնքան ավելի արդիական է դարձել ու այնքան տեխնոլոգիական ինովացիաներ է կիրառում, որպեսզի այցը խանութ սրահ լինի հաճելի ու ամեն կարելի է ասել ինչ-որ դեռ հետաքրքիր, եթե դիտարկենք, որ տարբեր ձևաչափի ինչ-որ հետաքրքիր ֆիչերներ են անընդհատ ավելանում ու իհարկե ապրանքատեսականու հաջող թարմացումը անպայման կնշեմ, որովհետև մեր խանութ սրահներում, հիմնականում բոլոր խանութ սրահներում երկարատև ու տանջալից աշխատանքների արդյունքում մենք հասել ենք այն ձևաչափին, որպեսզի ապրանքատեսականին համալրվի շատ արագ, շաբաթական 2 անգամ ունենում ենք նոր delivery-ներ եւ իհարկե այն մարդիկ, ում որ պետք է հագուստ գնել հենց այս պահին, իրանք ունեն կարևոր ինչ-որ միջոցառում մոռացել են պատվիրել այդ շորը ինչ-որ տեղից, կարողանան գան մեզ մոտից անպայման գտնեն ինչ-որ հետաքրքիր մոդելներ ու չսպասեն երկար օրեր մինչև իրանց ապրանքը կհասնի։ Շնորհակալություն Նայնե, ամփոփելով նշեմ բազմազան բրենդի բազմազանությունը, հա, տարբեր սեգմենտների վրա աշխատող բրենդեր, ամբողջացնելով customer experience-ը, այսինքն հաճախորդային փորձառնությունը խանութ այցելելու եւ թարմացումը, անընդհատ տեսականու թարմացում եւ նոր տեխնոլոգիաների ինովացիաների օգտագործում, դա հիմնական բնութագրիչներն են։ Լավ, խոսքը փոխանցենք Նորայրին, խնդրեմ Նորայր մի փոքր թայմի հաճախորդային բազայի հաճախորդների վարկագծի եւ սպառողների բնութագրիչներից։ Ողջունում եմ բոլորին, ուրախ եմ հնարավորության համար։ Time ընկերությունը ներկայացնում է Time ու Pandora բրենդերը Հայաստանում, Վրաստանում, Բելարուսում ու Իսպանիայում մտնում ենք եւս մի շուկա Միջին Ասիայում։
շուտով հաղորդագրություն կլինի, չեմ ուզում սպոյլ անեմ։ Ինչն է թայմի գաղտնիքը, 10 տարի արդեն աշխատում է շուկայում ու ներկայացնում է մոտ 40 միջազգային բրենդ, ժամացույցներ ու աքսեսուարներ։ Ներկայացնում ենք բոլոր գնային սեգմենտների ապրանքատեսականի բացառությամբ շատ թանկ լաքշերի ապրանքների, մնացած բոլոր սեգմենտները փակում ենք։ Եթե պատասխանենք ինչն է գաղտնիքը ընտրության հնարավորությունն է ու վստահությունն է, որովհետև ժամացույցները ու ջուլերին իրանք սպეციფიկ ոլորտ են, մարդ պետք է վստահ լինի նախ որ օրիգինալ է, վստահ լինի որ խնդրի դեպքում կունենա after sales սպասարկում, կունենա երաշխիք եւ կստանա բացառիկ սերվիս կամ սրահ։ Օնլայնի հետ կապված ինչքան տարօրինակ մեզ նույնպես COVID-ը օգնեց ու 20 թվականին launch արեցինք մեր e-commerce պլատֆորմը Time.am ու Time.g Վրաստանում համապատասխանաբար մեր հաճախորդը օգտվում է եւ օֆլայնից եւ օնլայնից իհարկե օնլայնը բացում է նոր հնարավորություններ Խոսենք դրա մասին։ Սպասարկել այն հաճախորդներին, որոնք ֆիզիկապես չեն կարող գալ օրինակ Երևան ու նաեւ մարզերեն դեպքում ակո հաճախորդների բազայում, ինչը կարևոր հնարավորություն է բիզնեսի համար։ Դերևս այսքանը։ Շնորհակալություն։ Մոդելով, ոնց որ բոլորի մոդել նախանշում է տեսական ու բազմազանությունը, ամեն մոտ հասկանում ենք, որ հայկական շուկայում բազմազանությունը կարևոր հանգամանք է, այսինքն այստեղ լինում։ Իսկ եթե փորձենք հասկանալ, թե արդեն պլատֆորմաների տեսանկյունից կամ այլ մի ուղղվածություն բիզնեսի, որը որ Հայաստանում շատ մեծ թափ է առնում վերջի 5 տարվա ընթացքում, խնդրում եմ մի փոքր նկարագրեք հենց ձեր սպառողի վարքագիծը եւ ինչով է այդ սպառողի վարքագիծը Հայաստանում առանձնահատուկ մյուս երկրներից։ Ողջույն բոլորին, շնորհակալություն հրավերի համար։ Երևի թե ինչպես արդեն խոսացինք բազմազանության մասին, մեր հաճախորդների սիգմենտը դա այն մարդիկ են, ովքեր որ բացարձակապես սիրում են ազատություն։ Իրենց տեսակով ազատ մարդիկ են, որոնք որ չեն ուզում իրենց սահմանափակ ընտրությունների շրջանակներում։ Այսինքն օրինակի համար եթե ձեզ մոտավոր կմահանացնենք Amazon-ում մեկ տարում ավելի մեծ ապրանքաշրջանառություն է լինում, քան Հայաստանում 1991 թվականից մինչև օրս։ Amazon-ի նկատմամբ գլոբալ Amazon, այո, գլոբալ Amazon-ում այո, Ես վախեցի ասացի Հայաստանից գնումներն եք ասում։ Հիմնական այդ սիգմենտն է, որը որ մեր հաճախորդները բացարձակապես ազատություն, ընտրություն սիրող սիգմենտ են, հաճախորդներ են, որոնք որ չեն ուզում սահմանափակ։ Բավականին մեծ թվով մարդկանց մասին ենք այսօր խոսում, քանի որ ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ղազախստանում, Ուզբեկստանում, Գաղտնիք ասեք, ձեր customer base-ը Հայաստանի բնակչության ինչքան։ Այսօր ես նախապես փորձում եմ իմանալ տարբեր կարծիքներ, ինչքան է կարծում Հայաստանում կա բնակչություն, ու եկանք մոտավոր 2.8 միլիոնից 3 միլիոն մարդկանց թվականակի թվին, իսկ մեր գրանցված օգտատերերի բազան կազմում է մոտ 700,000։ Բավականին մեծ տոկոս է կազմում ընդհանուր բնակչության մեջ, հա։ Մոտ արդեն 8 միլիոնից ավել։ Եթե հաշվենք, որ ընտանիքի հաշվով է դա նաև լինում, այսինքն մեկ ընտանիքից մեկ հոգի է սովորաբար գրանցված լինում, ապա կարելի է ասել, որ դա բավականին մեծ թիվ է։ Այո, հիմնականում դա լինում է, այսինքն մենք ասում ենք household հասկացողությունը, քանի որ իրականում եթե տանը մեկը կողմը որոնք են գումարները բացվում, հիմնականում բոլոր սպառողները կատարում են մեր Տեսնենք, որ մեկ household-ում 3 մարդ կա, այսինքն ստացվում է, որ շուկայի բնակչության 70%-ը մոտավորապես գրանցված է ձեր մոտ, էլի։ Եթե տենց հանդիսատենք, իսկ իրականում մենք տենց էլ դիտարկում ենք, այո, հիմնական տենց է, որովհետև հիմնական մեր տեխնիկը դա կանայք են ամուսնացած մայրերը, որոնք որ գնում են կատարում, թե իրենց համար, թե իրենց ամուսնու համար, թե երեխայի համար, թե տան համար, թե իր մամայի համար, այսինքն այդպես բավականին մեծ թվականակով մարդիկ կանց համար գնումներ է կատարվում օնլայն մեկ հոգու կողմից։ Շնորհակալություն Հայ ջան։ Ձեր հաճախորդների բնորոշ գծերը
Մենք 2015 թվականից ինչ հայկական շուկայում ենք, պատերազմի 2020 թվականի եղել ենք 100%-ով ներմուծող ընկերություն եւ պատերազմից հետո մենք որոշեցինք, որ սկսենք տեղական արտադրանքը եւ այո առաջին իսկ օրվանից մենք ուզել ենք, որ հայկական շուկայում լինենք առաջինը, ով կարողանում է տրենդին համապատասխան եւ հաճախորդների պահանջարկի համապատասխան արտադրի այն ինչ որ պետք է։ Այս պահին ունենք 4 խանութ սրահ, Արցախում ունենք ցանոթի փակվեց եւ 2-ը Երևանում եւ 2-ը Մազերում։ Շատ լավ, շնորհակալություն։ Այժմ փորձենք հասկանալ մի փոքր ավելի խորանալ, հա, այս բիզնեսի առանձնահատկությունների մեջ, ուզում եմ հարցս ուղղել Նարինեին, հա, Սենոմի Retail Group-ի տեսանկյունից։ Դուք ինչպես նշեցիք, շատ մեծ բրենդերի տեսականի եք այստեղ ներկայացնում եւ ցանկացած shopping mall-ի, հա, այսպես ասած, հիմնական driver ուժն եք հանդիսանում, հա, հաճախորդ բերելու տեսանկյունից։ Ուզում եմ ձեզանից լսել իրականում մարդկանց խանութներից գնումներ կատարելու հաճախականությունը վերջի տարիների ընթացքում արդյոք կրճատում է ապրել եւ արդյոք կա տարբերություն բրենդերի միջև, այսինքն որոշակի բրենդեր չեն դուժել այս on-line միջավայրի զարգացումից որոշակի գուցե որոշները դուժել են, խնդրեմ մի փոքր այս մասը ներկայացնենք։ Մերսի նորից հարցի համար, ես այս հարցին կպատասխանեմ որպես վարող ու կպատասխանեմ որպես Սենոմի Retail-ի ներկայացուցիչ։ Եկեք անկեղծ լինենք, իհարկե ասել այս իրականությունում այս կոնֆերանսի ժամանակ, որտեղ հավաքված են շատ խելացի մարդիկ, գործարար մարդիկ, որ այդ ազդեցությունը չի նկատվում, բնականաբար չեմ կարող, ազդեցություն միանշանակ կա։ Այսօր on-line shopping-ը բավական շատ զարգացել է ու մինչև 2028 ու շատ ավելի երկար տարիներ միանշանակ շարունակելու է զարգանալ, եթե ինչ-որ գլոբալ փոփոխություններ չլինեն երկրագնդի վրա, հուսով եմ չեն լինի գոնե վատ փոփոխություններ, ու միանշանակ ազդեցություն կա, բայց որպես սպառող ասեմ, այո, տարբերություն նկատվում է։ Արդյոք ես պատվիրում եմ ինչ-որ կայքերից որպես սպառող ինչ-որ փոքր, չգիտեմ, օրինակ iPhone-ի cover, միանշանակ այո պատվիրում եմ, անգամ ինչ-որ մեծ իրեր մայրիկիս համար, եթե դրա կարիքը կա։ Վերադառնալով մեր ընկերություն փորձեմ հարցին պատասխանել արդեն թվային տրամաբանությամբ, չեմ կարող ասել, որ ազդեցություն չկա, որովհետև ազդեցությունը ցավոք սրտի հայ հասարակությունում այսօր պայմանավորված չի, վատ ազդեցությունը պայմանավորված չի միայն on-line shopping-ի increase-ով, այսինքն e-commerce-ի զարգացման հետ, կարծում եմ բոլորս էլ գիտենք, որ հիմա մեր տնտեսական եւ քաղաքական իրավիճակը ընդհանրապես բարենպաստ չի եւ շատ մարդիկ որոշում են կայացնում անգամ իրան shopping-ի ծախսերը կրճատել, մի խոսքով այս թեմայով շատ ոնց ասում են չքաղաքականացնենք, ազդեցություն կա, բայց եթե մենք դիտարկենք մեր տարեստարի աճի կորը, մենք ունեցել ենք շատ մեծ աճ նախորդ տարի դրա նախորդող տարվա համեմատ, շատ մեծ աճ ենք ունեցել, կարծում եմ բոլորիս պարզ է, որ մեծ քանակությամբ ռուս տուրիստների կամ իմիգրանտների Հայաստան այցելելու բնակություն, մշտական բնակություն հաստատելու հետ է դա պայմանավորված։ Ինչ կարգեր աճը 20, 30, 50%։ Սենց ասեմ, չգիտեմ ինչքանով ինձ դրանից հետո գործից չեն հանի, բայց անկեղծ պատասխանեմ, մեր անցած տարվա աճը եղել է բոլոր նախորդող տարիների աճին գերազանցող։ Հսկայական աճ ենք ունեցել ու արդեն պատկերացնում ենք այդ աճի տոկոսը ուղղակի փակագծեր չբացեն, մոտավորապես այդպիսի ցուցանիշներ ունենք, այս տարի շարունակում ենք դերևս դրական աճով։ Նախորդ տարիների գումարային աճի չափ, թե ուղղակի տոկոսը գումարային աճ։ Դերևս շարունակում է եւ ձեր երկրորդ փոքր մանրամասնություն իմացան բանելը։ Լավ է, հələ Չէ, ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, իհարկե, շոփինգը այսօր շատ լայնաֆորմատ գործարք է, ոնց ասի մարդիկ շոփինգ մոլեր գնում են ուղղակի որպես ժամանցի վայր, գնում են անհրաժեշտությունից ելնելով, ամեն մեկը իր պատճառով։ Բայց անկեղծ լինելով պետք է ասեմ, ինչպես նշեցի, մենք ունենք մեր բրենդ պորտֆոլիոյում շատ տարբեր բրենդեր, մենք ունենք շատ ավելի մատչելի գներով բրենդեր, ունենք շատ ավելի թանկ բրենդերով, գնապիտակով բրենդեր։ Որն է այդ բրենդերից այդ
on-line-ից ավելի շատ ազդեցություն ունեցել։ Եկեք սենց ասենք, եթե վերաբերվենք այդ միջազգային ուսումնասիրություններին, այնպես ինչպես իրանք ուզում են, որ մենք վերաբերվենք, այսինքն համարենք, որ այդ ուսումնասիրությունները արդար են, Վահեն ցուցանիշներ չբացեց, հիմա է բացը դրանից առաջ չէր ասում պահում, կարող եմ ասել, որ on-line shopping-ը все-таки դեռևս պայմանավորված է հիմնականում Gen Z-ի, այսինքն ավելի երիտասարդ սեգմենտի գնորդի սովորություն։ Դրանից կարող ենք տրամաբանական ենթադրել, որ ավելի ցածր գնապիտակով բրենդերը մի քիչ ավելի շատ են դուժել, ու դրա հակառակը մի քիչ ավելի թանկ գնապիտակով ենթադրենք, եթե ինչ-որ գործարար մարդու պետք է գալ Marks & Spencer ու գնել 100,000 եւ ավել դրա մարժողությամբ լավ որակյալ անգլիական կոստյում, հա, ու կամ նույն տրամաբանությամբ մտնել Massimo Dutti, ինքը գալու է ու միգուցե որտեղի մի անգամից կատարի առանց մեծ ազդեցության։ Լավ, շատ լավ, շնորհակալություն Նարինե անկեղծության համար։ Սիրով։ Հարցս ուղղեմ Վահեին, հա, ինչպես կգնահատեք դուք գլոբինգի դերը մարդկանց շոփինգի վարկագծի փոփոխության գործում, հա։ Արդյոք դուք կարծում եք, որ ռեական դեր եք խաղացել այդ դեպի on-line գնալու մարդկանց ձգտմանը։ Իրականում մեր հենց նպատակը ու միսիան եղել է դա 2015 թվականին բացվելով մենք հասկացել ենք ինչ հիմնական խնդիրներ կան, որոնք խանգարում են on-line շուկային զարգանալով։ Որոնք են այդ խնդիրները։ Օրինակ հոգեբանական վախը, բավոր չկա, բավոր ուրիշ բան կա, որ հանկարծ կորի, ումից գնամ ստանալ։ Այսինքն այդ հոգեբանական խնդիրները, որը մենք պետք է հաղթահարենք։ Օրինակ համար երբ որ կա մաշտոցի վրա սրահ, նենց սրահ, որ վաղը հաստատ չի փակվելու, հա, այդպես դու արդեն վստահություն ես շնչում, վերջը տեղ կա, որտեղ կարելի է գնալ բղավելու։ Լիցքատապվել է, այսպես ասած։ Այսինքն օրինակ դա քայլերից մեկն էր, իհարկե մենք այնպես քայլեր արել ենք հարյուրավոր, որպեսզի կոտրենք այդ շուկան, բայց այն ժամանակ երբ մենք մտել ենք շուկա, շուկայի տոկոսը կազմում էր on-line գնորդների 4.6%, այսպես 52%։ Օ, բավականին 10 անգամից ավել։ 10 անգամից ավել, այո, փոփոխությունը տեղի ունեցել։ 8 տարվա ընթացքում 15-ից ի վեր։ Այո, 8 տարվա ընթացքում միջև օրս եւ շարունակվում է այդ տենդենսը, որովհետեւ հաճախորդների հաճախակերությունը չի դադարում, այսինքն կորը, որ մենք ունենք եւ ներգրավման տեսանկյունից ինքը շարունակում է լինել նույն տեմպերով եւ նաեւ կարող եմ մեջ բերել այն, որ հայերը նամանավանդ ավելի ակտիվ սկսեցին զարգացնել այդ process-ները on-line գնումները, որովհետեւ Ղազախստանում, Ուզբեկստանում, որտեղ որ տասնյակ միլիոնավոր հաճախորդներ կա, բնակչություն կա, հաճախորդների աճի տենդենսը այնքան չէ, ինչքան որ Հայաստանում է։ Շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն, շարունակելով, հա, պլատֆորմաների թեման, Խաշոտ ջան, կուզեմ հարցը ձեզ ուղղել, Վահեին արդեն հարցրեցի։ Դուք որպես ԱՊՀ-ի առաջին, այսպես ասած, առաջիններից մեկը, որ կազմակերպություն, որը որ ունի on-line պլատֆորմա, on-line վաճառքի պլատֆորմա, ձեր փորձառնությունը Հայաստանում, հա, ինչպես ստացվեց այդ սպառողական վարկագծի ավելի շատ փոփոխություն անել, որպեսզի մարդիկ նույնիսկ առօրյա օգտագործման պարագաները, հա, սկսեն առցանց գնել եւ այդ տեսանկյունից հա մի փոքր ներկայացնենք ինչքանով էր դա ձեզ համար դժվար։ Ճիշտ ասած Հայաստանում նոր ենք այդ ճանապարհը սկսել, այստեղ շատ մի հատ լավ արտահայտություն լսեցի, որ վստահությունը, որտեղ ընդհանրապես բոլոր ոլորտներում ամենակարևորն է երևի եւ իհարկե դա ինչ-որ ճանապարհը որ պետք է անցնենք, մարդ պետք է առաջ անգամ ինչ-որ բան փորձի, ինչ-որ էժան բան պատվիրի, ստանա, վստահ լինի, որ նորմալ հասավ, խնդիր չառաջացավ, ամեն ինչ նորմալ էր, արդեն երկրորդ անգամ փորձի ինչ-որ ավելի բարդ, ավելի մեծ կամ ավելի թանկ վաճառ պատվիրի։ Առաջինը դա մենք օրինակ այս անցած շաբաթ բացվել է առաջի երկուսը եւ մինչեւ տարվա վերջ բավականին մեծ քանակի սպասում ենք թազա բացումներ սրաների, օզոնի եւ դրանց մեծ քայլերից մեկն է, որ մարդ վստահ որ կարագա դեռ իրան հարցերին կպատասխանը, ինքը կարա իր ապրանքը տեսնի, վերցնելուց առաջ ինքը Իսկ հիմա Վալպրիզի կողքերը բացվելու են օզոններ։ Դե, հա, ավելի լավ տեղ է, ավելի լավ տեղ է։ Իսկ բրենդը թույլ չի տա դա անել, բայց ամենայն դեպս կտեսնենք նաև օզոնի։ Իհարկե, արդեն երկու հատը կա Կովիտասի վրա եւ Կիևյանի վրա,
եւ մնացածները շատ շուտով ջեր փոստերում կտեսնեք, կարևոր քայլերից մեկը դա է, երկրորդ այս պահին դեռ նոր ենք սկսում օրինակ, դեռ ինչ որ գնումները հիմա կատարվում է մեր Կազախստի օֆիսով, Կազախստի բանկով տենգերով հանվում օրինակ փողը, նույնիսկ մարդկանց համար մի քիչ անհասկանալի է, ուղղակի ժամանակավոր խնդիրներ կա, որ ընթացքում զարգանում արդեն դեկտեմբերից կլինի արդեն դրամով գնումները եւ արագության վրա ենք աշխատում, բավականին արագացել է արագման ժամանակը, սկսել ենք մոտորապես 12-14 օրից հասել արդեն 5-6 օր, գնալով դա արագանալու է եւ արդեն սկսել ենք ամենակարևորը աշխատել Հայաստանից սելերների հետ, այն ֆիրմաների հետ, որ ջուր ապրանքավաճառում, որը շատ օգտակար կլինի լոկալ պահեստ ունեք, դուք օզոնի այստեղ լոկալ պահեստ 1000 մետր, որ այստեղ հաճախորդների ապրանքներ գալիս է մեր այստեղ լոկալ մեր պահեստ եւ այստեղ ընդունվում է հայ սելերների ապրանքները, որոնք հետո արդեն շարունակում են վաճառում են բոլոր երկրներով, որտեղ ոչ շնորհակալություն Աշոտ, խոսեցինք on-line, հարթակների վաճառքների մասին, մի փոքր կուզենայի հրադառնանք դեպի off-line գործունեություն ծավալող բիզնեսներին կամ հիմնականում off-line, հարցս ուղղեմ Նարինեին եւ Նորայրին, Սենոմին եւ Թայմին, ինչպես է կարողանում դիմակայել այս գլոբալ տրենդին, այսինքն գլոբալ շուկայի հայաստանյան շուկային շատ մոտ դառնալու հանգամանքին, ինչպես եք դուք փորձում դիմակայել այս տրենդին։ Տեսեք, փաստացի շատ կարևոր կարծիքներ հնչեցին, որոնցից բոլորի հետ կներեք համաձայն եմ, ու դա եկեք եթե մի կարճ ձևակերպեմ, դա որակյալ սպասարկման ձևակերպումն է, յուրաքանչյուր ֆորմատում։ Բնականաբար այդ տենդենցից ելնելով առաջնահերթ ու շարունակաբար շարունակում ենք կիրառել ու բարելավել մեր սպասարկման որակը։ Ինչ է նշանակում սպասարկման որակ, որովհետև համոզված եմ դահլիճում կլինեն մարդիկ, ովքեր ոչ միգուցե մի օր այցելել են մեր խանութներից օրինակ Zara ու ծանոթ չեն Zara-ի աշխատանքի ձևաչափին, որ Zara-ն ինքը չի համարվում սպասարկվող բրենդ, տվյալ ընկերությունը, այսինքն տվյալ խանութը, բրենդը աշխատում է արագ replenishment-ի RFID համակարգի ներդրման միջոցով, այսինքն այն ընթացքում, երբ որ դուք սպասում եք, որ ձեզ մոտենա ու հաճախորդը սպասարկի, այդ խանութ սրահում այդ աշխատակիցը պահեստից արագ RFID-ով շատ արագ, որովհետև Zara-ում վաճառվող ապրանքը պետք է մաքսիմում ոչ միայն Zara-ում շատ բրենդերում, որտեղ որ RFID համակարգերը կիրառում ենք մենք, իսկ եթե համակարգերին ծանոթ եք, կարծում եմ գիտեք ինչ նկատի ունեմ, բայց ունենք նաև դրան զուգահեռ բրենդեր ոնց որ օրինակ RFID համակարգը ինչա կներեք ասեմ, դա հագուստի մեջ չիպերի առկայությունն է, միկրոչիպերի առկայությունն է, որ թույլ է տալիս շատ արագ տեսնել շարժը վաճառքը, եւ պահեստից replenish անել, բերել նոր հագուստը։ Շնորհակալ եմ Էդգար ջան, այո, բավական լայն է հիմա RFID համակարգերի կիրառման հնարավորությունները, կարող ես սկանավորել տեսնել որտեղ է, կարող ես ապրանքը գտնել, համոզված եմ եղել է ձեզ մոտ դեպ, երբ որ մոտեցել եք Zara հանդերձարան, խնդրել եք գտնել ինչ որ ապրանքատեսականու չափսը ու արագ դա սրահից հնարավոր է եղել գտնել։ Այդ բրենդերի զուգահեռ ունենք սպասարկվող բրենդեր, բուտիկ բրենդեր այսպես կոչվող, օրինակը բերեցի Massimo Dutti օրինակով, բայց ունենք նաև փոքր բրենդեր, օրինակ Monsoon-ը, որտեղ որ արդեն սպասարկումը գնում է one-on-one։ Ոնց ասեցի, փաստացի իհարկե սպասարկման որակի բարելավմամբ, ինովացիոն ու տեխնոլոգիական համակարգերի կիրառմամբ, անվերջ տրեյնինգներով ու վարպետաց դասերով, որ մենք շատ հաճախ, շաբաթական մեկ անգամ, երբեմն անգամ ավելի հաճախ իրականացնում ենք մեր sales staff-ի եւ մենեջերների հետ, որովհետև այսօր չենք կարող մենք վստահ լինել, որ գրանցում ենք մշտական աճ, եթե վստահ չենք, որ այն մարդիկ, ովքեր շփվում են մեր հաճախորդի հետ ու հանդիսանում են մեր բրենդի ներկայացուցիչները, ամենակարևոր անդամները մեր բրենդերի մասին խոսող, տեղյակ չեն ու չեն իրականացնում իրենց աշխատանքը հավուր պատշաճի։ Շատ շնորհակալություն, լավ դիտարկում եք, customer experience-ի վրա աշխատելով փորձում ենք հաճախորդներին բերել, որպեսզի իրենց փորձառնությունը ավելի լավ լինի խանութներում։ Նորայր կխնդրեմ դու էլ անդրադառնաս այս հարցին։ Նախ անդրադառնամ ինչու են մարդիկ նախընտրում on-line առնել։ Նազարին նշեց գինը, էժան է on-line, դրա համար գնում են on-line պլատֆորմներ։ Կոնկրետ
մեր սեկտորում, այսինքն ժամացույցներ ու զարդեր, էժան ու on-line-ը 90% դեպքերում նշանակում է fake։ Այդ մեծ բանա, որ պետք է խուսափել։ Եթե բրենդի օֆիցիալ սայթը չի, որի պարագայում գինը մոտավորապես նույնն է ինչ որ Երևանում, մեծ հավանականությամբ fake է։ Պատմություն մի հատ փոքր կիսվեմ, անուն չտամ, որ պլաշատկայից ենք առել, 10 ժամացույց ենք առել, ուղարկել ենք Գերմանիա էքսպերտիզայի բրենդի պահանջով, 10-ներ fake են եղել։ Ու վաճառքը կատարվում է 30-40% էժան գնով, ինչ որ մենք ենք վաճառում։ Սպառողը չգիտի, մոլորեցնում են, առնում է, հիմնականում ժամացույցն ու զարդը նվեր է տալիս, ինքն էլ չի օգտագործում։ Բայց էժան է։ Էժանա ու fake-ա։ Հա, իսկ եթե գանք ոնց ենք դիմակայում on-line-ի էքսպանսիային, համաձայն եմ Արնեի հետ, պետք է ուժեղացնել սերվիզը ու պետք է ուժեղացնել էմոցիան, որ մարդը զգում է օֆլայն շոփինգ անելուց։ Մարդ մանավանդ, երբ որ առնում է իր համար աքսեսուար, կամ առնում է իր հարազատի համար նվեր, մենակ ֆիզիկական ապրանք չի առնում, ինքը նաև առնում է էմոցիա, ինքը առնում է նաև այն տուփը, որով իրեն տալիս են այդ ապրանքը, ինքը առնում է, որ լուսային բողոտով քայլի այդ շոփինգ բեգը իր ձեռքում, ինչն էլ պակաս էմոցիա չի տալիս եւ իրան եւ շրջապատին, մատեն Instagram-ում գցում է, story անում եւ այլն, ու պետքա գնահատել դա ու մարդկանց ցույց տալ, որ կարևոր բաներ կան, քան թեկուզ 2% ավելի էժանա, որի տեղանագում պետք է սպասես ամիսներով ու վերջում բացվելա, որ fake է։ Այսինքն հիմնական live hack-ը այստեղ, նայել օֆիցիալ սայթում, եթե օֆիցիալ սայթից էականորեն էժանա, նշանակում է մեծ հավանականությամբ դա fake է։ 100% դեպքերի մասին չեմ ասի, բայց մեծ հավանականությամբ, եթե suggested retail price-ից շատ ավելի էժանա ինչ որ կայքում դրված, մեծ հավանականությամբ fake է։ Մենք փորձը ներկայացրեցի, որ նույնիսկ Գերմանիայի լաբորատորիային ուղարկել, ասել են fake է։ Լավ, օգտվենք այս live hack-ից, հա, քանի որ ասում ինձ թվում է օրիգինալ բրենդից ապրանք ունենալը միշտ ավելի լավ է, քան թե fake, չնայած որ գուցե fake ավելի էժան է։ Լավ, շնորհակալություն, կուզենայի հարցը ուղղել Նարբեին։ Դուք էլեգանտ բրենդով, հա, այսպես ասած, ներկայացված խանութներ ունեք եւ Հայաստանում եւ նայեք վերջերս նաեւ ներկայացված եք marketplace-ներում, հա, եւ կուզենայի հասկանալ տարբեր վաճառքների այս channel-ներով, հա, որն է հիմնականում հանդիսանում ձեր բիզնեսի առաջխաղացման համար առավել կարևորությունը եւ ինչ դինամիկա կա տարբեր պլատֆորմաներում։ Ուրեմն ժամանակի հետ համահունչ պետք է մենք առաջ գնանք, մենք տեսնում ենք օրեցօր աճը on-line հարթակում եւ եթե չկարողանանք մեր դիրքերը պահենք on-line հարթակում, մենք անկում ենք ունենալ։ Մենք արդեն ներկայացված ենք Վայրիցում, շուտով կլինենք Օզոնում եւ տեսնում ենք օրեցօր պատվերների աճը։ Մեզ համար շատ հետաքրքիր է Հայաստանում ունենալով խանութներ, բայց հայաստանյան պատվերները օրորի աճում են։ Ու հետաքրքիր է անդադար ուսումնասիրում ենք թե ինչու։ Մեզ համար էլ որպես բիզնեսի տեր, հա, ղեկավար, հետաքրքիր խորհուրդ է, ոնց դուք եք ասում, խանութում գորգորալու տեղ կա վստահություն կա, մեզ համար էլ ինչ-որ անհասկանալի ապրանքներ ենք անընդհատ ուղարկում ինչ-որ մի տեղ, որը չգիտենք այդ ապրանքները վաղը կլինեն, թե չեն լինի, հա, խորհուրդ է այս ամենը սովորում ենք, բայց քայլերը հստակ են, պետք է ամեն օր աշխատենք այդ ուղղությամբ, թե չէ շատ բիզնեսների նման ինչպիսին էր ֆոտոյի, հա, բիզնեսը, մենք ժամանակին ինչ ենք մտածում, որ կլինի, որ ֆոտո բիզնեսը չի լինի, լենդերը չեն լինելու, լինել են ամենահեռախոսներ։ Ու ես ոնց ասեցիք, օֆլայն հարթակում մենք պետք է կարողանանք էմոցիան ավելի ուժեղացնել, խանութ մտնելով, սերվիսը տեսնելով, նաև մոլերում միջոցառումներ կազմակերպելով կարողանանք հաճախորդների համար հետաքրքիր գրավականներ ստեղծել։ Շնորհակալություն Նարբետ, շարունակելով թեման, հա, ունենալով եւ on-line եւ off-line վաճառք, այսպես ասենք խանութ-սրահներում վաճառք, նաև նորայրին եմ այս հարցը ուղղում, արդյոք դուք նկատում եք կամ դինամիկա կա, որ կանիբալիզացիա է լինում, այսինքն on-line-ը խժռում է
ձեր օֆլայն վաճառքները։ Արդյոք նմանատիպ տրենդ կա եւ ինչպես եք կարողանում, հա, այդ տրենդին մոտենալ եւ արդյոք դա դիտարկում եք որպես բնական երևույթ եւ շարժվում եք այդ ուղղությամբ, թե փորձում եք պահել օնլայնը, օֆլայնը ավելի ակտիվ։ Այս բայց սուտ կլինի, որ ասենք օնլայնը կարողանում այդ տեմպերով ինքը առաջ գալ, հա, ոնց որ օֆլայնում, բայց աճը, քվերը, ցուցանիշները, տոկոսները ցույց են տալիս, որ ամիսների ընթացքում այո աճում է այդ ամեն ինչը։ Իսկ ինչ վերաբերում է օֆլայնը պահելով, դե օնլայն հարթակում ամենակարևոր գրավականը ծախսերն են, որ ահռելի ծախսերը ինչ օֆլայնում է, մենք չունենք։ Այսպիսին վարձակալությունները, աշխատավարձերը շատ ավելի քիչ են եւ մրցակցությունը ինչքան ուժեղանում է, նոր ընկերություններ են ավելանում, բարձրատոկոսները կսկսեն իջնել եւ ես կարծում եմ, որ օնլայնը 2-ից 3 տարիների ընթացքում շատ լավ վերանալու ինձ համար շատ հաճելի է այդ հաստատումը։ Նորայս կընտրենք մեր օնլայն բիզնեսը ընդհանուր բիզնեսից ավագի մեջ 10%-ն է կազմում այս բանի մեր մոտ, ինչը Հայաստանի համար լավ ցուցանիշ է, եթե ունես համ օնլայն, համ օֆլայն։ Իհարկե կա կանիբալիզացիա, օնլայն հաճախորդները, որոնք Time AM-ից գնում են կատարում, 40%-ը համընկնում է այն մարդկանց հետ, որոնք նաև գնում են կատարում Time-ի օֆլայն խանութներում։ Իսկ եթե գլոբալ կանիբալիզացիա նայենք, գլոբալ օնլայնը ոնց է ազդում մեր վրա, գնահատական կա, որ շուկայի ռիթեյլ շուկայի 25%-ը արդեն օնլայն է։ Գլոբալ շուկայի թե հայկական շուկայի կարծում եմ հայկական իրականությունը դրանից շատ չի տարբերվում։ Մանավանդ եթե դատա ունենայինք նույն ագրեգատորների կողմից գլոբինգի ու մյուսների, կարծում եմ թվերը մոտավոր նույնը կլինի։ 25%-ը բոլոր կատարվող գնումների Հայաստանում ինչ կասեք օնլայն 25-ը թե շատ ավելի։ Ընթացիկ օրինակ այս տարվա կտրվածքով, այս հիմիկվա դրությամբ, վերջից վիճակագրական եթե ինչ-որ թիվ օրինակ, արդյոք համադրելի ունեք, թե ընդհանուր գնումների, հա, որքան մասներ օնլայն են։ Տեսեք, անցած տարվա պարագայում 4.5 միլիարդ դրամի գնում արվել է միայն գլոբինգի միջոցով, դա ավելի շատ էր, քան թե ամբողջ օֆլայն շուկան Հայաստանում։ 4.5 միլիարդ։ Օֆլայն շուկան, բայց որ շուկան։ Retail։ Այո։ Լավ։ Լավ սա։ Չէ, 4.5 միլիարդ չի, Հայաստանի ռիթեյլ շուկան շատ ավելի մեծ է, մեկ օր ուրեմն պետք է ինչ-որ ուրիշ բանի դրամատենք։ Այսինքն մի օրվա կտրվածքով, մեկ օրում, բայց Black Friday-ի մասին է խոսքը, հա, հասկացա։ Այսինքն Black Friday-ի օրվանը, բացեմ, հա, Black Friday-ի օրը on-line shopping ավելի շատ արվում է, քան off-line Հայաստանում, հա, այդպես հասկանում։ Շատ հետաքրքիր է։ Մեկ ընկերության կողմից ավել, քան ամբողջ հայկական ռիթեյլ շուկայում։ Օ, հետաքրքիր է։ Լավ։ Նազանի սիրտը վատացավ, հա, ջուր։ Գլոբինգը։ Այստեղ, հա, ոնց որ անդրադարձանք նաև, հա, այդ գլոբալ, եթե ավելացնելու բան ունեք, նորեր, չէ՞։ Դիմելով պլատֆորմաների, հա, ներկայացուցիչներին, գլոբինգի եւ օզոնի ներկայացուցիչներին, երբ որ սկսեցիք դուք գործունեություն ծավալ նաեւ Ռուսաստանում երևի, հիմա Հայաստանում, մենք տեսնում ենք, որ կա որոշակի անդիմություն, հա, օնլայն բիզնեսին, տեսնում ենք, հա, միտինգներ են անում, տարբեր բիզնեսների ներկայացուցիչ հատկապես փոքր, հա, արդյոք երբ որ դուք նոր եք մտնում շուկա, կար նմանատիպ ընդդիմություն, թե բոլորը այդպես ուշադրություն չէին դարձնում, հիմա նոր հասկացել են, որ բան է փոխվել, այսպես ասած։ Եվ ոնց է կարողանում այդ resistance-ը հաղթահարել այդ դիմադրությունը։ Գրապ չունի, մեր քաղաքականությունը միշտ դա շատ ավելի soft, այսինքն մենք երբևիցե կոչեր չենք արել հրաժարվել օֆլայն գնումներից, մենք ինքներս շատ հաճախ գնում ենք թե Time-ից, թե Zara-ից կամ ցանկացած այլ Հայաստանում ներկայացած ընկերությունից երբևիցե չենք կոչեր անում փոխարինել։ Մենք միշտ առաջարկել ենք այլընտրանք,
Հետևաբար չենք խանգարել շուկային եւ մեր մրցակցությունը եղել է բավականաչափ արդար եւ ամբողջովին օրենքի շրջանակներում խոսքը ինձ թվում է եթե մենք անենք որոշակի ճակատավոր մարքեթինգային քայլեր, որոնք որ կարող էին դիտարկվեին որպես դիտավորություն, ինձ թվում է կլինեին հակառակ արձագանքներ, բայց մենք հասկացա։ Խնդրեմ նաև դուք անդրադառնաք այս հարցին։ Կա արդյոք հիմա որոշակի հակազդեցություն օզոնի մուտքին Հայաստան, թե ոչ։ Կոնկրետ մեզ հետ նկատված դենց բան չեմ լսել, ճիշտ ասած չեմ էլ սպասում, որ ինչ-որ դենց բան մեր առաջ դեդերձերի հարց կլինի, որովհետև մենք ընդհակառակը տալիս ենք Հայաստանի, կոնկրետ Հայաստանի մասին, եթե խոսում ենք հայկական գերություններին հավելյալ պատվերների, վաճառքի, հավելյալ շուկա, որտեղ Ռուսաստանում, որտեղ հիմնական օզոնի բիզնեսն է, եւ Բելարուսում, Կազախստանում, Ուզբեկստանում եւ այլ երկրներում, որտեղ որ մենք ներկայացված ենք, մենք օրեկան անում ենք 2.5 միլիոն պատվեր օրեկան, որը բավականին մեծ թիվ է, օրեկան 2.5 միլիոն դոլար պատվեր, քանակ պատվեր քանակով 40 միլիոն ավել աուդիտորիա, որը как minimum ամիս մի անգամ պատվեր է անում, իսկ հիմնական միջին մի հատ հաջողորդ տարվա ընթացքում 17 պատվեր անում է։ Հիմա այդքան այդ բազան հաջողորդների մենք առաջարկում ենք Հայաստանի սելլերներին, մենք նենց ասում ենք ֆիրմաներին, որ օզոնի միջոցով ինչ-որ ապրանք վաճառում, մենք այդ շուկան բացում ենք եւ այդ բոլոր մեր ինֆրաստրուկտուրան, բոլոր աուդիտորիան, մարքեթինգային ինստրումենտները բացում ենք Հայաստանի շուկայի համար, լավ ընդհակառակ ավելի լավ բան ենք բերում, քան թե ինչ-որ փոքր իրանց բիզնեսից կտրվի, որտեղ ուրիշ տեղեր ապրանք։ Մնում է մեր բիզնեսները ադապտացվեն այս նոր փոփոխություններին եւ կարողանան ընկալեն նորը եւ չդիմակայեն, այլ փորձեն հարմարվեն այս ամեն ինչին։ Շնորհակալություն, շատ դրանով իրանց կօգնենք մաքսիմալ։ Շատ լավ, ովքեր ունեն ռիթեյլ փոքր բիզնեսներ, աշխատում ենք օզոնի հետ։ Եվ այսպես ամփոփելով մեր այսօրվա պանելային քննարկումը, կուզենամ այսպես ասած վերջի հարցը տալ բոլոր մասնակիցներին, բլից հարց, կարճ պատասխան։ Ինչպես եք պատկերացնում ռիթեյլի ապագան Հայաստանում։ Կարող ենք այսպես գնալ։ Կարճ շատ դժվար է պատասխանել այդ հարցին։ Առաջ կարճ ասեմ, դեպի on-line ուղղությունով զարգանալ։ Ես էլ փորձեմ կարճ պատասխանեմ, կարծում եմ ինչպես յուրաքանչյուր տենդենս, retail-ի ապագան նույնպես հիբրիդային ֆորմատով ավելի տարածված կլինի, քանի որ պատասխանս կարճաշատ չի երկարացնեմ, բայց ինձ թվում է ապագան հիբրիդային ֆորմատի հետևից է։ Օֆլայն ռիթեյլը երբեք չի դադարի գոյություն ունենա, ինքը միշտ կլինի ու կներառի իր մեջ on-line-ի որոշակի կոմպոնենտներ։ Այդ կլինի touchscreen-ների տեսքով, այդ կլինի ինչ-որ augmented reality տեսքով, այդ կլինի վիրտուալ ապրանք փորձելու հնարավորություն, որ խանութում այլու դիմացը կանգնես առանց հագուստահագնելու կոբրապրոյեկտի, նման շատ տեխնոլոգիաներ առաջ կգան ու կլինի տենց սիմբիոզ on-line-offline։ Ես կարծում եմ, որ մենք գնում ենք ԱՄՆ-ի եւ Եվրոպայի ուղղությամբ, այսօր հադրությամբ 268 միլիոն մարդ անցած տարվա հադրությամբ գնում է կատարել on-line ԱՄՆ-ում, դա մոտ 90%-ից ավել է, ինչպես նաեւ կատարել է offline, այո։ Բայց ես կարծում եմ, որ ապագան դրանում է, որ բոլորը, գրեթե բոլորը նաեւ կունենան on-line գնում։ Արմեն Օֆլայնը ոնց ասեցիք հաստատ չի կարող դադարել, տոկոսները կսկսեն իջնել կամ կարող ամփոփանալ, բայց on-line-ը ունի շատ լավ ապագա Հայաստանում, ոնց վերջին տարիներում հաստատ այդպես էլ հաջորդ տարիների ընթացքում կլինեն լավ ցուցանիշներ։ Այնպես որ մենք պատրաստ ենք։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, խնդրում եմ ողջունել մեր հյուրերին։ Մենք ունենք հարցեր, կազմակերպիչները ընտրել են այն բոլոր հարցերից, որոնք որ դուք մեր on-line chat-ում գրել եք։
փորձենք այդ հայտերից որոշները, հա, տալ Վահեին Ղազարյան, հա, հարցողված է։ Ինչ գործիքակազմ եք դիմավորում մրցակցությանը, երբ լոկալ շուկայում անընդհատ ավելանում են մրցակից ընկերությունները, որոնք առաջարկում են առավել մատչելի գներ։ Խոսքը գնում է հենց բանին, հա, այդ ձեր բիզնեսին կոնկրետ, հա, վերաբերվում են այդ բաներին, լոգիստիկ բիզնեսի։ Ինչպես Նարինեն նշեց, այդ տեսանկյունից մենք գնում ենք customer experience-ի կողմից ու պարտական կարող ասել, որ դա շատ լուրջ աշխատում է, որովհետև այսօրվա դրությամբ շուտով չսպեն պլյուս մինուս 70-71% կազմում ընկերությունի market share։ Ինչքան? 70-71%։ 70%-ը ձեր ընկերության մասնաբաժինն է շուկայում։ Հա, շատ լավ։ Շնորհակալություն, եւս մի հարց, հա, ուղղված այստեղ հարցում են ինչի պահեշտ չունեք Իսպանիայում։ Ոնց որ թե ուզում են Իսպանիայից էլ պատվերներ անեն, հա, շատերը, Հունաստանը։ Մենք դեռ ուզում ենք Նարինեի հետ ընկերություն անենք դրա համար։ Շնորհակալություն, Օզոնի ներկայացուցիչին հարց, ինչ կասեք այն մասին, որ եթե սննդամթերքի պատվերները ակտիվացան, կքչանան ներկրողների պահեստներում կենսական անհրաժեշտության բարենի առկայությունը։ Այսպիսի հարց։ Չքաղաքականացնենք հարցը, հա, երևի, բայց հա, ասում եմ, ինձ թվում է բարենային անվտանգության տեսանկյունից են հարցնում, եթե продовольственная безопасность, да, относительно продовольственной безопасности, если большинство наших заказов будет продовольствий, да, из-за рубежа, да, не приведет ли это к сокращению стратегических запасов продовольствия в Армении? У хозяйствующих субъектов. У государства нет. Ուսենց փորձեմ պատասխանեմ, շնորհակալություն թարգմանության համար, որտեղ մի քիչ լավ չհասկացա սկզբից հայերեն։ Ոսկե ինքը շատ էր, ազանի։ Այն որ ապրանքներ, ինչ որ ապրանքներ, մթերքներ, ուտելիքներ, եթե գան արտասահմանից Ռուսաստան, դա Ռուսաստան, Հայաստան, Ռուսաստանից նկատի ունի Ռուսաստանից դա Հայաստան, նույն դες մի փոքր գաղտնիք բացեմ մեր պլաններից, ոչ միայն ուտելիքին պատկանում, բոլոր բիզնեսին, մեր նպատակը բիզնեսի 50% լինի Հայաստան ապրանքներ Հայաստան մտնող, 50% Հայաստանից դուրս եկող։ Դրա համար այդ բալանսը չպետք է խախտվի, ոնց որ Հայաստանում ընտիր շատ լավ ապրանքներ ունենք, Ադրբեջան դաշնավայրից շատ ընտիր ջուր, հյութեր, լիք տարբեր լավ բաներ, որոնք ամբողջ աշխարհով պահանջված են եւ իհարկե իրանք Իսկ եթե կարողանանք այդ բալանսը ապահովել, դա շատ մեծ արդյունք կլինի մեր համար, որովհետեւ հիմա եթե նայում ենք ներկրման եւ արտահանման Հայաստանի ծավալները, ապա ներկրումը էականորեն գերազանցում է արտահանումը։ Եթե 50-50-ը ապահովենք, մեր նպատակը է։ Խնդրում եմ KPI դրենք դա, որպես ձեր ընկերության ապահովենք, նպաստենք արտահանողներին։ Շնորհակալություն եւ երևի վերջին հարցը Նարինեին, հա, եւ նաեւ կարող ենք ուղղել այս հարցը Նորայրին։ Եթե մեր մոտ բնակչության քանակը ըստ չի փոփոխվում տարեստարի, սակայն ավելանում են վաճառքի կետերը, այսպես ասած մոլերը եւ այլն, հա։ Արդյոք այստեղ տեղի չի ունենում մեկը մյուսին չեն խանգարում, արդյոք այդ վաճառքի կետերը կանիբալիզացիա չի լինում մեկ վաճառքի կետը մյուսի հանդեպ։ Որպես օրինակ մեր բոլոր բրենդերի օրինակով, որոնք ներկայացված են տարբեր շոփինգ մոլերում, ունենք այդպիսի բրենդեր բնականաբար, բացման սկզբնական շրջանում որոշ բրենդերի համար միգուցե դա կես տարին կամ 1 տարի բնականաբար ազդեցություն լինում է վաճառքների վրա, դա պայմանավորված է նաև նրանով, որ այդ ընթացքում փորձում ենք մարքեթինգային տարբեր ակտիվիտիների միջոցով մարդկանց հասկացնել, որ այս լոկացիայում նույնպես կա նոր խանութ ու այդ process-ը ժամանակ է խլում։ Առաջին տարվա ընթացքում որպես կանոն լինում է կանիբալիզացիա, որը ընթացքում հետո բալանսի է գալիս, արդեն սկսում է ստաբիլանալ։ Իրականում
ճիշտ հակառակը process-ն է, այսօր Հայաստանում կոնվերսիոն տարածքների դեֆիցիտ կա։ Բոլոր մոլերը 100% occupancy rate ունեն այս պահին, ու իրանց waiting list-ը 3-ից 5 տարի է։ Այսօր նոր բիզնես, որ ուզենա մտնել Երևանի որևէ առևտրի կենտրոն, պետք է սպասի 3-ից 5 տարի, որ տեղ ազատվի։ Դրա համար կարծում եմ, այս պահին Երևանում կա ևս 2-ից 3 մեծ առևտրային կենտրոնի հնարավորություն, ու շուկան դեռ դաժե մոտ չի իր majority-ին։ Ու պետք է զարգանա, կարծում եմ, մինչև 27-ը այդ պահանջարկը կփակվի։ Այստեղ մի հարց էլ կա, արդյոք չի բերի դա on-line shopping-ի զարգացումը մոլերի փակմանը, հա, այսինքն այստեղ կարող ենք ասել, որ հաստատ չէ, ընդհակառակը փորձը շատ տալիս, որ կարիք կա նոր կոմերցիոն տարածքների, հա, եւ սա նաեւ սիգնալ է մեր բիզնեսների համար, որպեսզի online-են կոմերցիոն տարածքները գնումների։ Եվ մի այսպիսի հարց էլ մենք միջև պանելային քննարկումը մի փոքր քննարկում ունեցանք, դե արդյոք ինչու է Հայաստանում որոշ ապրանքատեսակները ավելի թանկ, քան նույն նմանատիպ ապրանքատեսակները այլ marketplace-երում, հա, կամ նույն բրենդի, հա, օտարերկրյա կայքերում։ Կուզենայի այս մասին մի փոքր, հա, խոսենք, անդրադառնալով հենց բիզնես մոդելի առանձնահատկություններին on-line shop-ի եւ offline shop-ի, հա, խնդրեի մի փոքր անդրադառնանք այս հարցին, հա, որն է պատճառը, որ շատ կարճ է պատասխանը, երկու մասից է կայացած, առաջինը լոգիստիկան, երկրորդը հարկերը, բավականին շատ կարնում, այդ երկու պատճառով, որտեղ այդ նույն ապրանքը, որ օրինակ վաճառվում է Կազախստանում կամ Բելարուսում կամ Ռուսաստանում, ինքը չունի այդպես կոչվում է մեր ներքին սլենգով Google Tags, on-line shopping-ի հարկ, որը Հայաստանում կա, եւ դրա պատճառով նրա համար չի որ մենք ուզում ենք ավելի փող աշխատենք, դրա համար է որ պետություն ավելի շատ հարկեր է վճարում։ Այսինքն կա երկրներ, որտեղ չկա այդ on-line shopping-ի tax-ը։ Հա, իհարկե կան երկրներ, որտեղ որ չկա, կան որտեղ որ շուտով կլինի։ Երևի ավելի ճիշտ է տենց ասել, բայց ուշեմ այդ պատճառը է դա։ Ես իրականում սոլիդար եմ աշխատի պատասխանի հետ, լոգիստիկան, հարկերը, աշխատուժը ու այդ ամեն ինչը միախմբված արդեն տալիս է բավական մեծ տարբերության մասին ցավոք սրտի պատկեր ու կարծում եմ, որ նաև մեր դիրքը աշխարհաքաղաքական նույնպես կամ լոգիստիկ տրանսպորտացիայի ճանապարհները այնքան էլ բարենպաստ չեն ու բերում է նրան, որ մենք շուկայում ներկայացնում ենք պրոդուկտը մի փոքր ավելի բարձր գներով, քան միգուցե այլ եվրոպական երկրներ, չնայած իրականում եթե գլոբալ պատկերը նայենք, նայած որ երկրի հետ ենք համատվում, որովհետև կան երկրներ, որոնց հետ որ մենք նույն արժեքով ենք վաճառում, կան ավելի թանկ, կան ավելի ցածր, այստեղ շատ տարբեր է կախված երկրի պայմաններից։ Վահե ջան, կուզեի մի փոքր դու էլ անդրադառնաս, որտեղ դուք լոգիստիկ խնդիր եք հենց լուծում, հա, այսինքն բաների, ձեր միջին, այսպես ասած, գնման ծավալի եւ լոգիստիկ ծախսերի հարաբերակցությունը, որ նայում ենք, հա, ինչքանով է դա ազդում վերջնական գնի վրա եւ ինչքանով է շատ ազդում գինը։ Չգիտեմ, հատե պետք է գնահատում արել եք, թե չէ։ Հա, մոտավոր նման գնահատական ունենք, դա խոսքը վերաբերում միջև 15 կիլոանոց ապրանքների մասին, որոնք բացարձակապես արդեն լրիվ ուրիշ են, բացի դրանց կարող եմ ավելացնել հարկի հետ կապված մանավանդ գլոբինգի օգտատերերը ավելի մաչել են գնում, քան ԱՄՆ-ի բնակչության 95%-ը, քանի որ մեր բացները Դելավեր նահանգում են, որտեղ որ կա 0 հարկ։ 0 հարկ, այո, ավելացած արժեքի հարկը կամ շրջանառության հարկը 0 է դելվելու։ Դա հիմնական օրինակի համար հենց գնաձևավորման վրա կարող է ոչ ազդեցություն ունենալ։ Իհարկե չի կարելի բացառել, որ կա նաև այլ ֆակտոր, դա ծանր լուքսի պարագայում է շատ բառ արտահայտված, որտեղ որ գերշահույթ է նաև հետապնդվում։ Իսկ լոգիստիկ ծախսերի մասով ունեք հաշվարկ, թե չէ։ Այո, դա մոտավորապես սենց ասեմ, իրականում ռեալ կախված է ապրանքատեսակայից։ Մենք այս մարտկինում որ պատվիրել է 70 դրամանոց հեռուստացույց, վճարել է մի քանի 100,000 դրամ առաքման արժեք, իսկ իմ հարցը արդյոք դա ձեռք տալու, ասեց այո, ես հենց 300,000-ը խնայել եմ։ Այսինքն անկախ նրանից թե ինչքան ինքը ավել կվճարի առաքման վրա, կամ դեպքեր, որտեղ միանշանակ ավելի ձեռնտու է։ Իհարկե նաև կլինեն դեպքեր, որը
կլինի ոչ դառնալու եւ միանշանակ ավելի հետաքրքիր կլինի ձեռք բերել այն տեղում, տեղական շուկայում։ Այսինքն ճիշտ լոգիստիկ շղթակառուցելու դեպքում, հնարավոր է իջացնել նաև ինքնարժեքը ներկրվող ապրանքների, այդպես կարող ենք եզրակացնել։ Ցավոք սրտի դա շատ բարդ է հենց Հայաստանի պարագայում, որովհետև օրինակ նույն լոգիստիկ ռութերը Հայաստանում շատ ավելի բարդ է սեթափանել, քան նույն հարևան Վրաստանում։ Մենք շատ մեր բեռնել գալիս է Թիֆլիս, այնտեղից մենք արդեն ցամաքային տարբերակով բերում ենք Երևան։ Ինչի, որովհետև այնտեղ ավելի արագ, ավելի մատչելի եւ հաճախ ռեյսեր ունեն կարելի է կազմակերպել, քան նույն Երևան։ Լավ, շնորհակալություն, Նորայր, նշեմ նաև։ Պարզ օրինակով նայենք, մենք քանի որ Վրաստանում ենք գործունեություն ծավալում, մեր ապրանքատեսանականում 90% մոտավորապես, Վրաստանում ունի 0% մաքսատուրք։ Հայաստանում մաքսատուրքը գիտենք մինիմալը 10% է սկսվում ու արդեն իսկ այդ բերում է 10% գնի տարբերության։ Պլյուս կա VAT-ի ավելացած արժեքի հարկի տարբերություն, Հայաստանում 20%, Վրաստանում 18%, ուրիշ շուկաներում ավելի ցածր տոկոսադրույքներ կան, բայց երբ որ հաշվարկ ենք կատարում, արդյոք արժի վճարել հիմա, սպասել 40 օր կամ 50 օր, հետո ստանալ ապրանքը, որովհետև էժան է լինում տարբերությունը, այստեղ չենք գնահատում ծախսած ու սպասված ժամանակը։ Այսինքն MPV կոչվածը, այդ գումարը մենք տվեցինք ուրիշին տնօրինելու, կարող այլ հավասար պայմանում աշխատել մեր օգտին, բայց մենք սպասել ենք 50 օր կամ չգիտեմ 15 օր ու նոր ստացել ենք այն բարիքը, որից պետք է օգտվենք։ Երբ որ ինչ-որ հաշվարկ արվի տենց, կարծում եմ այս կոմպոնենտը պետք է նույնպես ներառվի։ Հետաքրքիր մոտեցումներ։ Նարբե, եթե ավելացնելու ինչ-որ բան կա, դուք լոգիստիկ խնդրի հետ առնչվում եք, թեկուզ Հայաստանի ներսում կամ եթե նպատակ ունեք նաև դրսի շուկաներ մեր տեղական արտադրանքը ոնց որ նշեցիք ունենք, արդյոք ձեր համար խնդիր է դա դեռևս ոչ։ Հաստատ դա է մեզ համար լինելու խնդիր, մենք ուսումնասիրում ենք, ինչ վերաբերում է Հունաստանի հետ կապված, Հունաստանում էլ բավականին հարկերը այնտեղ բարձր են, ես կարծում եմ բաց թողում ա եղել, ոնց որ դուք ասեցիք, դեռ այդ շուկայի այդ երկրի վրա դեռ չի ազդել, բայց շուտով երևի իրանց մոտ էլ կսկսի բարձրանալ, այնպես որ նայեն է, չի մտահոգվել, հեսականները կբարձրանան, դա Հունաստանում է։ Եթե ապրանք ունեք առնելու այս տարի Հունաստանից, շտապեք, միգուցե մյուս տարվանից հարկերը բարձրանան, հա, թե չէ։ Ես մտածում եմ, քանի որ այս ամեն ինչը տարիների ընթացքում սկսում է զարգանալ, հաստատ բաստուղներ կան, հաստատ լիքը խնդիրներ կան, որը պետք է սկսել մտածել, քննարկել ու լուծումներ տալ։ Նշեմ նաև, որ դինամիկա եւ տենդենսիա մոդիֆիկացիայի օրենսդրության ամբողջ աշխարհում է սովորության, եւ այս հարկային տարբերությունները ինքնասպոր շարժումով կեզոքացվեն նաև։ Դե ինչ այսօր այսքաններ այս թեմայի շուրջ